Նրանք այդպես էլ չհասցրեցին սիրել, սիրահարվել։ Գնալ իրենց կյանքի առաջին ժամադրության։ Նրանք մերօրյա հերոսներն են, որոնց ծխրանքի շնորհիվ Կամերային թատրոնի դահլիճը լեփլեցուն է հանդիսատեսով, իսկ Վահիկ Սիմոնյանը, Ռաֆայել Երանոսյանը, Մխիթար Ավետիսյանը, Սելիմ Բարսեղյանը բեմ բարձրանալու հնարավորություն ունեն։ Տիգրան Աբգարյան, 20 տարեկան։ Գորգ Կիրակոսյան, 20 տարեկան։ Գևորգ Մղդեսյան, 20 տարեկան։ Պետք է խոնարհվենք ու հիշենք։ Պետք է խոնարհվենք իրենց, իրենք արդեն հերոս են, իրենք այն մարդիկ են, որոնց առաջ ուղղակի պետք է խոնարհվել ու հիշել ամբողջ կյանքի ընթացքում։ Ու քեզ տանեմ մեր լեռներով, ցույց տամ երկինքը մեր, մասիս Թշնամու դեմ նաև գրչով են պայքարում Ճերմակարագիններ պիեսը Արա Երնջակյանը գրեց ապրիլյան պատերազմի օրերին, ներկայացման բեմադրությունը կայացավ ամենակարճ ժամկետում, դեպքերից մեկ ամիս անց։ Արվեստագետի համար այս ներկայացումը արտահայտ չմիջոց է խոսելու այն մասին, ինչ կուտակվել է։ Հերոսը հենց ասեմ մեր հայ երիտասարդ տղան է, որը խոսում է 4 հոգի մի հոգու անունից են խոսում։ Բեմի երիտասարդ դերասաններ են բոլորը ծառայած, պատրաստ ցանկացած պահի մեկնել առաջնագից։ Երնջակյանի ճերմակարագիլների օգնությամբ նրանք էլ իրենց ասելիքն են փոխանցում։ Պարտավորվում են զոհված տղերքին անուն առ անուն ճանաչելի դարձնել իրենց հանդիսատեսին, ապրելուն նոր իմաստ հաղորդած տղերքին, որոնցով պետք է հպարտանան սերունդները։ Ապրիլի սկզբին ճերմակարագիլ իր ամուսնական պարն է բռնում, գոռում է. Ահագու ապրիլի սկզբին գարուն է ծաղկում հայոց աշխարհում։ Ճերմակարագիլներ ներկայացման հասույթը կնվիրաբերվի ապրիլյան պատերազմում զոհվածների ընտանիքներին։ Այս բեմադրությամբ Կամերային թատրոնը կմեկնի նաև հյուրախաղերի, կլինի Արցախում ու Զորամասերում։ Անի Հակոբյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։